Je vajspesu šadrucium šatka, ale vorte rekatvucium eng nerkajacnum dzeru šadruciane. Inčpes nerjak eng Turkiajum herde hasele piki. Vočen šacvume karakner gjurer martik menacelen antun, jerelen haruravor zoher, hazaravor viravor neru anhet koracner, vičake tagnapaine. Turkiajin oktucianen hasel mi šarkpetucium ner, bajt sa mer teman če. Ušadrucium darcrek vor sahmanin, verčin jerku ore tirele խաղաղություն եւ Ադրբեջանը անցել է Թուրքիային օգնելու գործողության։ Հիմա իրանց ամբողջ ուշադրությունը դեպի Թուրքիան է, իսկ Թուրքիայից տարածվում են սարսափելի տեղեկատվություններ։ Մասնավորապես ամենասարսափելի նա է, որ Էրդողանը ամբողջ Թուրքիայի տարածքով մեկ հրդեհները թողած ողջ հրշեջ ջոկատները ուղարկել է դեպի Իզմիր քաղաք, որտեղ եւս ամենաակտիվ հրդեհն է ընթանում։ Այս առիթով գրում են լրատվականները, որ Էրդողանը Իզմիր քաղաքում փնտրում է իր որդուն, ով որ մեկ շաբաթից ավելի է չկա, եւ վերջին անգամ նրան տեսել են Իզմիրում, կապը կորել է նրա հետ, եւ ըստ տեղեկությունների նա եղել է անտառի մեջ կառուցված շքեղ ամառանոցում, որի մասին շատ քչերն են իմացել, եւ հիմա այնտեղ են նաեւ Ադրբեջանի ժամանակ ջոկատները փնտրում են ըստ տեղեկությունների Էրդողանի որդուն, բայց ամենայն հավանականությամբ Էրդողանի որդին հրդեհի տակ մնացած չի լինի, քանի որ նրա հետ շրջում է հարյուրավոր թիկնապահ, նրա անվտանգությունը վերահսկվում է բարձր մակարդակով, այս առումով բացառում են լրատվամիջոցները նրա հրդեհի հետ առնչվելու, բայց նաև ասում են, որ ամառանոցում Էրդողանի որդին դարպասներից այն կողմ լինում է միայնակ, և դարպասներից ներս ոչ մի անվտանգության աշխատակից իրավունք չի ունենում մտնել։ Ինչևից է Էրդողանը որոշեց կործանել ամբողջ Թուրքիան իր որդուն գտնելու համար։ Ըստ էության Թուրքիան կործանվում է երկրաշարժներ, անգամ երկնքից հրե երկնաքարեր են ընկնում Թուրքիայի գլխին այս օրերին, և ավելի են թեժացնում կրակը ու սարսափը մարդկանց մեջ։ Երկրաշարժներ են տեղի ունենում և բավականին բարձր բալերով, վերջինը 6 բալանոց էր, ինչը նաև աղետալի է համարվում։ Ոչ մի ձև Թուրքիան հույս չունի, որ փրկվելու է։ Սա ապացուցում է մեկ բան. Թուրքերը մեռնելու են այնպես, ինչպես որ սպանել են 100 տարի շարունակ։ Թուրքերի զոհ են դարձել տասնյակ ազգեր, որոնց մեծամասնությունը այսօր գոյություն չունի, թուրքերի ձեռքով ոչնչացվել են։ Սրանց ղեկավարությունը պետք է ոչնչացվի բնական աղետների ճանապարով։ Ցավոք սրտի, հրդեհների ընթացքում անմեղ կենդանիներ են ոչնչացվում է բուսական աշխարհը, ինչը Թուրքիային է չէ, ինչը պատկանում է ամբողջ մարդկությանը։ Մնացած ամեն ինչ, տներ, քաղաքներ, մարդիկ հայ ժողովրդին չեն հետաքրքրում։ Սրանք մարդասպան ցեղեր են, եւ այժմ էլ արդարացի պատիժ են ստանում Աստծո կողմից, ինչը իրականում չուշացավ։ Եվ այսպես ուշադրություն, Հայաստանը մտադիր է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, սպասում է Ռուսաստանի իրաշնությանը։ Ըստ էության այստեղ ստացվում է մի բան, ռուսական զորք է այստեղ, ռուսական զորքը անում է ամեն ինչ, բայց իրենք մտածում են, որ պետքա չէ ՄԱԿ-ը զբաղվի այս հարցերով, պետքա ռեալ դատել ու հասկանալ, որ ռուսական զորքը չի կարող խառնվել ու միանգամից սկսվի մեծ պատերազմ, ռուսական զորքը չի կարող կանգնել այն տեղում, որտեղ պետքա կանգնի հայ զինվոր, ռուսական զորքը պետք է կանգնի այնտեղում, որտեղ պետք է կանգնի ռուսական զորքը։ Կան հատուկ բաներ, որոնք պետք է Հայաստանը սարքեն անկախ պետություն, Հայաստանը չպետք է դառնա Ռուսաստանի Դաշնության կազմ, դրա համար Հայաստանը պետք է ունենա բանակ։ Հեշտ են սովորել դիմել ուրիշ ազգերին, ստեղծեք բանակ, բանակից որ չլափեին, չթալանեին, ոտքի կանգնեցնեին բանակ, այսպես չէր լինի, բայց ՄԱԿ-ին դիմելուց առաջ ավելի լավ կլինի դիմել հարևան պետություններին, Վրաստանին եւ Իրանին, թող դիրքորոշում հայտնեն խնդրի վերաբերյալ, հարևան պետություններ են, ունենք լավ հարաբերություններ Վրաստանի հետ, ունենք լավ հարաբերություններ Իրանի հետ, չնայած դրան, որ Ադրբեջանի հետ իրենք ավելի լավ հարաբերություններ ունեն։
Ինչու, որովհետև Ադրբեջանը հարուստ պետություն է, իսկ Հայաստանը չունի ոչինչ։ Հայաստանից իրենց ոչինչ պետք չէ։ Վրաստանն ասում է, դուք ռուսների ընկերն եք, ռուսները մեզ դեմ պատերազմ են տարել, ուրեմն ցտեսություն։ Իրանն էլ ասում է, որ մենք Ադրբեջանի հետ մեր լավ հարաբերությունները չենք կարող Հայաստանի պատճառով վատացնել։ Բայց միևնույն ժամանակ այս երկու պետություններն էլ հասկանում են մեկ բան. Ադրբեջանը դա նույն Թուրքիան է, իսկ Թուրքիան իրենցից պահանջում է հստակ տարածքներ, Վրաստանից պահանջում է Բաթումին, Իրանից պահանջում է Նախիջևանի և Թուրքիայի սահմանակից տարածքը։ Ադրբեջանին չնեղացնելու համար երևի այդ տարածքներ իրենք պատրաստվում են տալ մի մասը Ադրբեջանի, մի մասն էլ Թուրքիային։ Իհարկե այդպես չի կարող լինել։ Ստեղծվել է ռազմական դրություն։ Հայաստանում կարող է հայտարարվել նոր զորահավաք, եթե իրավիճակը սրվի, իսկ իրավիճակը գնալով սրվում է։ Բանակցային կողմ չկա։ Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ էր, որ կանխվեց առաջին հարձակումը, բայց ինչ հարձակում, որտեղ։ Հայաստանի տարածքի վրա հարձակվում են, ու դա մենք ընդունում ենք, մեր վրա մեկ կրակոցը պետքա դառնա արդեն 100 կրակոց դեպի Ադրբեջանը, բայց չի կարելի նաև միանգամից տրվել սադրանքներին։ Ինչ են ուզում, ինչու են երասխից կրակում, երասխը ամենամոտն է Երևանին։ Եվ սրանք այն արնախումներն են, որոնք պատրաստ են նաև ռմբակոծել Երևանը իրենց շահերին հասնելու համար, Հայաստանին ծնկեցնել ու ստորագրել տալ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագիր, որը կներառի Ադրբեջանի սահմանային ամբողջականության ճանաչումը Հայաստանի կողմից, իսկ այդ ամբողջականության մեջ ներառվում է նաև Լեռնային Ղարաբաղի գրավյալ տարածքները, որոնք գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Սա մի պատմական փաստաթուղթ է, որի հետևից Ադրբեջանը ընկած է, բայց Հայաստանը իր արժանապատվությունից վեր չի կարող դասել այս փաստաթղթի ստորագրումը։ Չեք ուզում խաղաղ ապրել Հայաստանի կողքին, ուրեմն ոչ մի հարաբերություն, բայց եթե կրակելու եք Հայաստանին, ստիպեք, որ շարժվի ձեր ցանկություններով, սա արդեն պետքա դառնա միջազգային աղմուկ աղաղակ, բայց լուր, բոլորը լուր են, բոլորը իրենց շահերի համար են աշխատում։ Իրականում դա այդպես Հայաստանը լի շահերի համար է աշխատում։ Մենք որևէ մի պետության համար դեր չենք խաղում։ Բարեկամական հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ, էդ էլ ենք ուզում քանդել։ Մեզ ԱՄՆ-ից ու Ֆրանսիայից հաստատ ավելին չեն տալու, ինչ տալիս է Ռուսաստանը, և պետք չէ Ռուսաստանի վրա դնել պահանջներ, երբ այդ պահանջները կատարելը անհնարին է իրականում, ու ասել, որ Ռուսաստանը չկատարեց, պետք է Ռուսաստանից հրաժարվել։ Ռուսաստանից հրաժարվել պետք չէ, Ռուսաստանը մեզանից կհրաժարվի, ու այդ դեպքում պետք է սառը դատել ու հասկանալ, որ Ռուսաստանը ըստ էության մնում է անվտանգության միակ երաշխավոր պետությունը։ Դեռևս այդպես է։ Հակառակորդը անցել է լայնամասշտաբ գործողությունների։ Ինչպես արդեն տեղեկացել ենք, Հայաստանի Հանրապետության ակաոթային պաշտպանությունը կարողացել է խոցել Հայաստանի սահմանը ներթափանցած հակառակորդի անօթաչու թռչող սարքերը։ Հարձակում անօթաչու թռչող սարքերով